որ եթե Ռուսաստանը շահագրգռված լիներ նման կոմունիկացիաների բացման հարցում, վաղուց արդեն դա արված կլիներ եւ Չերանի, երբ որ արդեն կար համաձայնությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ Միացյալ Նահանգների միջամտությունը եւ անմիջական ներգրավվածությունը եւ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ Ռուսաստանը նման հայտարարություններով եւ նաեւ ռուսական աջակցություն ունեցող քաղաքական ուժերը Հայաստանում ավելի շուտ ձգտում են ներկայացնել Ռուսաստանին որպես դեռ կարևոր դերակատար տարածաշրջանում եւ սա է պատճառը, որ նման հայտարարություններով հանդես գալիս են եւ նաեւ Ռուսաստանը իրոք շահագրգռվածություն ունի ներկայացնելու աշխարհին, որ ինքը դեռ կարևոր դերակատար է տարածաշրջանում։ Հիմա եթե նայենք երևույթի դրական եւ բացասական կողմերը, իրականում բարդ հարց եք տալիս եւ ինձ համար համենայն դեպս շատ կարեւոր է կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ այս գործողությունների էֆեկտները։ Մի կողմից դրական կարելի է դիտարկել, որ անխոչնդոտ Հայաստանի համար նախատեսված բեռերը անցնում են Ադրբեջանի տարածքով, մյուս կողմից իրականում ինձ համար մտահոգիչ է եւ շարունակում է մտահոգիչ մնալ, որ մենք չենք դիվերսիֆիկացնում մեր տնտեսությունը։ Այսինքն այն փաստը, որ Ռուսաստանից է գալիս եւ իմիջիալոց ուշադրություն դարձրեք այն փաստի վրա, որ ի սկզբանե մենք սպասում ենք Ղազախական ցորենին, եւ Ռուսաստանը ինչ որ կախարդական ուժի միջոցով հայտնվեց առաջինը այս հարցում